Երբ երկրում մարդկանց ձերբակալում են ոչ թե արարքների, այլ խոսքերի համար, դա այլևս մեկ առանձին վերցրած մարդու խնդիրը չէ։ Խնդիրը այլ է։ Ինչպիսին է լինելու Հայաստանը։ Ազատ, թե վախեցած։ Երբ երկրում հարցերը լուծում են վիրավորանքներով սոցիալական ցանցերում, իսկ այդ ժամանակ քո երկիրը շփոթում են Կամբոջայի կամ Ալբանիայի հետ, դա վերաբերվում է մեզ բոլորիս, մեր պատվին։ Արդեն 121 օր է, ինչ իմ ընտանիքը կանգնած է ոչ միայն հարազատ մարդու կողքին, այլ յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքների ու արժեքների պաշտպանության համար։ Իմ հայրը կալանքի տակ է այն խոսքերի համար, որ կանգնած է եկեղեցու կողքին։ Մենք բոլորս կանգնած ենք և շարունակելու ենք կանգնել եկեղեցու կողքին ու պաշտպանել մեր արժեքները։ Հայրս մեզ միշտ հիշեցնում է, եթե քարը մոռանա, թե որ լեռից ա պոկվել, ապա այն վերածվում է փոշու։ Մեզ չեն կարող վերացնել փոշու։ Վաղը, հոկտեմբերի 18-ին, ժամը 16:30-ին, սպասում եմ ձեզ Ազատության հրապարակում։ Ոչ թե ինչ-որ մեկի համար, այլ ձեզ համար, Հայաստանի համար։